Խաղաղություն, խաղաղություն է ասում, բայց Ռուսաստանի հետ թշնամանք է հրահրում։ Հատուկ է անում ձեր կարծիքով, արդյոք Ռուսաստանի հետ թշնամանալն օգուտ է մեզ։ Պարզ չի, որ վնաս կբերի։ Գիտեք ինչ կա, մի լավ խոսք կա ժողովրդական, ասում է, ուժեղի մոտ միշտ էլ թույլն է մեղավոր։ Հիմա ռուս ազգի դեմ ամբողջ աշխարհը կռիվ է անում։ Այդ վրացու օրինակը, ուկրաինացու օրինակը, էս ազգին խրատ չեղավ, օղ չեղավ, ընկնի ականջները հասկանան, որ ոնց կարելի է ուժեղ սովորական մարդը, որ սովորական շարքային քաղաքացի է, անկախ իրանից այդ մա գրագետի ուժեղի կողքը։ Բա դուք մի ուր եք ուզում եթաք։ Եվրոպան ինչ ա տվել էս ազգին, բացի լրբությունից, ուրիշ մի բան տվել ա։ Այսօրվա իշխանությունը դժբախտաբար այնպիսի իրավիճակ ստեղծած է, որ տակավին թերևս ավելի ձեռնտու է նաև Ադրբեջանին։ Մենք այսօր Ռուսաստանի հետ հարաբերությունը խզած եւ չենք խզած ենք։ Այդ զոմբի որ գսեն, որ ոչ կամ վամպիր, որ ոչ մեռած է, ոչ ողջ է։ Ռուսաստանի հետ ոչ զինակից ենք, ոչ զինակից չենք։ ՀԱՊԿ-ի հետ սառեցուցած ենք մեր անդամակցությունը։ Այսինքն, եթե վաղ Ադրբեջան հարձակի, ՀԱՊԿ-ը պիտի ասե, որ դու սառեցուցիր, մենք պարտավոր չենք, սակայն ՀԱՊԿ-ից դուրս չի գալիս։ Եվրոպական միության կամ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ ինչ-որ դաշնակցային հարաբերություններ ստեղծել կամ մտերմիկ կամ տենց բարիդրացիական հարաբերություններ, ինչ-որ դիվանագիտական, դա նույն բանն է, որ կարետի բնան հետ խաղանես առանց պաշտպանվելու, էլի։ Եթե կհասկանան բոլորը, ինձ թվում է պարզ, որովհետև Եվրամիության հետ այսօր բարեկամ լինելը մի քիչ խելքին մոտիկ բան չի։ Այդ նույն Եվրոպայի շնորհիվ էր, էլի, որ մենք կորցրեցինք Արևմտյան Հայաստան։ Այդ նույն Եվրոպայի շնորհիվ էր, որ այսօր չունենք Արցախ։ Եվ ոնց կարելի է այսօր հավատալ եվրոպացուն։ Իսկ Ռուսաստանի հետ հարաբերությունների վատթարացումը։ Միայն կբերի աղետալի վիճակ, աղետալի վիճակի կբերի այս երկրին, որովհետև էլ եմ ասում, բոլոր տեսակի պտուղ, բանջարեղեն, այլ կուլտուրաներ արտահանվում են եւ մեծ սպառող շուկան մեր Ռուսաստանն է։ Հեռուստացույցով լսում ես առաջին մակարդակով, ասում են, ավելի լավ է թուրքի շուն լինես, քան թե ռուսի սապոգ։ Մեր հիմնական կարևոր շուկան, որ սպառող է հենց Ռուսաստանի Դաշնությունն է, ասենք ում հետ ենք մենք ուզում հարաբերությունները վատացնենք։ Լրիվ զրոյացնում ամեն կողմից, ամեն ինչով։ 80% մեր հայերը Ռուսաստանում են, մեկ իմ աղջիկս։ Եթե ստեղ մնաս, սովամահ են լինում, այնտեղ էլի աշխատում են, գոյատևում են։ Լրիվ կզրոյացնի։ Ինչու է անում, ինչ է կարծում։ Ո՞ր է ուզում, հա, Եվրոպա ենք ուզում գնալ։ Այդ ով կընդունի Եվրոպան։ Եվրոպան շիվարա իր ազգին ինչ անի, ոնց անի, մնացե հայերին տեր կայնի։ Շատ խիստ հետևանքների, շատ խիստ հետևանքների, որովհետև անմիտ տհաս քաղաքականություն վարելով, գիտեք ինչ, Աբովյանը մեզանից խելացի, ավելի խելացի մարդ էր։ Մենք ընդունենք դա։ Այսօր Մասիս սարը հանելով զինանշանի վրայից կամ չգիտեմ, պղծելով, կեղծելով եւ այլն պատմությունը, հայոց պատմությունը, եթե մենք փորձում այսօր ղեկավարը պղծել, ասում է Հայաստանի պատմություն, իսկ ով չունեցավ անցյալ, չի կարող ունենալ ապագա։ Անցյալից սխալներից պիտի դասեր քաղել, որպեսզի ճիշտ կանխատեսեն ապագան։ Հակառակ դեպքում չի լինի։ Շատ վատ են անում, որտեղ մենք ամբողջությամբ թելերով կապված ենք Ռուսաստանի հետ։ Եթե Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները վատանան, այնպես ես ռուսամետ եմ, բայց եթե վատացան, մեր ամբողջ տնտեսությունը կփլուզվի ուղղակի։ Ոչ մի խաղաղություն էլ չկա։ Արևմուտքի, Ամերիկայի ծրագիրն է Ռուսաստանին այս տարածաշրջանից հանեն, անունը դնելով Եվրոպա, Եվրոպա, մեզի տանում է թուրքի տակ, թուրքի պատասխան, թուրքի լծի տակ է պառկեցնում, ոչ մի Եվրոպա, մենք Եվրոպային երբեք պետք չենք։ Եվրոպային մենակ պետք ենք, որ այս տրանսգենդերներին բերի լցի Երևան, այլանդակություն, երբևիցե այն ա, տեսեք օրինակը Ուկրաինան, օրինակը Վրաստանը, երբ էր Եվրոպային պետք Ուկրաինան, ոչ մի հատ էլ պետք չէ։ Հարաբերությունները փչացում։ Երբ որ Ռուսաստանի հետ մենք հարաբերությունները կփչացնենք, այս երկիրը գոյություն չի ունենալու։ Մենակ, ես ասել եմ, հարաբերությունները լավացնելով։ Ամեն ինչը պետք է հարաբերությունները լավացնել Ռուսաստանի հետ։ Ոչ թե գալ կեղտոտ խաղերի մեջ մտցնել, անունը դնել Եվրոպա, մենք Եվրոպա երբեք չենք գնալու։ Մենք գնալու ենք ավելի լավ, ավելի շուտ Թուրքիա, չեմ Եվրոպա։